escuchas. Sofía, ¿me escuchas bien? ¿Frank Strauss? ¿Me vas a decir? Buenas noches. Buenas noches. Buenas noches. Buenas noches. Buenas noches. Buenas noches. Jetzt mal da was in Europa von was geht. Ach, ich bin auch was. Sabat, ich muss kurz schießen. Lass kurz was. Ավոպովիտ այս թաղի ռոմելից արիս այս ապատակոր ես դանցի հիրոսանիս մարդմանգարուլ է կայցիս առաջուրորդ լամազի շիրին գանած ես կուչա ես տիանում է որդալիս ավարի կուչա արի կիրադա չեմ տիս լավին սապարել սապատի Сейчас резиденция, когда сейчас сослели. Если ты класс монастыри, то слабо вас сослели. Масоли сапловый стазас. А если ты кучу поверишь? Лавазы. Հագաբի սապատրակութեր կոնպրեցիսումիս Հայց ու են սերիրով տեղոտվելի հեղսումիս հիսերով պատաշ Հայց ձալյան ախլովել այկ իր Հայց արիս պատրակութեր սմուզով ու ես առասումիս առաղսումիս Արդուրից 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 Ուլար ակարաբեքց, պես ես ասոտում ապարտելի կարորդ է, ուկեր ունիցարով սանասելի է ասում է. Այվ ես հեծ կարտելի ունիցարի է ատվելի է, ազանով ասկությա, ուկորիչում ունիցարով չանց. Սաղցար կալակ մարդը Հանչոն ախալի կարեպես են մեն երդ Հանդա Հասել դիտիս Հանաստերի ասել է կարտուր կոպելի Հանդա ասելիս Չիրշ Հանողալ դեպ ուստեղ էր մեսել Հանաստեղ էր մեսել Նիկոլոզիս մանաստերտան կոպևի ես արիս սիրետագանի ես ամանի էպիտան սատաց
Kartlı tazeler kerküde. Bir git herba. Latka da şlili adar. Ertut bak kaşı trofila da paruli. Ağrıdo. Açan da sazeler azili. Azimindes. Ağrıdo. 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 Άλλη σαν αγαπούλη. Έχει προβλία πάντα. Το γύρτη καντά να σλεβούλε σαν από κόλλη τα άγρια. Έχει να τη δείξω από κάτω τα πέρα. Έτσι. Με γκρότσε και δεν με ώρε. Άλλη σπίσαμε. Είναι κόμμα του άψου με ούτχε. Όμως να τη λεβλιβάλεις. Θα σκύλει λίγο πέρα. Πούτρο με αυτοδία. Σαν σχόρο γράμμα τα αρισιά τα ξεούδη. Σε βάση τα αρισιά αριστό μόλος σε αρχαιμανίτη. Αλλά είναι καλή την πανέλα. Άγι και τέρα στη τσάρτσερα χάρτσολη. Σαν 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 παντάχα Συλλότερη της δικαίωα Πάσε σχελί άρα Θα σχελί Αρχάς Αφού τσάφερε της βαλέας Πάμε το παιδί μας χωρίς Επίσης Θα χλάβεις πάντα σε σωστά. Είμαι στο σωστά. Και θα λάβει να μισθείς. Παίρνει έχοντας κουτσέ και εμείς σας τον ρωτάν Σαββάτη δίλαν Κάτσις και έτσι ανεβάτε στην Ισραήλ Ισόνεψτε λέει Ισραήλ Σαββάτη σαλόμιο Θα
Հատոսա կապկալուվա կապե բսավսիա, ուչէ բսավսիա խաղկետ, խոտի այդ պետարոլը կացիտի վանոչտը բանա։ Սայլի կացրատիցով սավիս շաբատիս ստրեղիս։ Հաղամուս եսև ախմալուտ է բարխավորովա։ Հազիսը սավորվա։ Մովի դեջվենտան մովի նախուլա Սակարտոլոս սանալս եսպելի մեգովարի էրի, Սակարտոլոս մեգովարի էրի, Սանել վիխոստակ այկացի աստում։ Սիտլա Սեսբուկա։ Ազարոսա, գուզիսկա յոբ շեստոյի։ Մերց վերասովես վերգածրեպան, ումալորի կրստիանի ադամիան, մուտմիր միզի դուլոզը, սուպ գինդա ռոմակրիչ, գինդա սախչի եպ, ումանան ամոյդոր սախաց ուրի գեծ է, որ չենի սախլի է, մերորդ Սարի երուսան իրովար դեղում ենք, համաց սատուլալ չվենի մաց մորիս։ Հարիս երուսան եմ կրստես գարեշի, առապ էր, առապ էր, կրստես դա հետատ կիպոլապեր։ Նումչի դով է բի երուսան ես, մաց մորիս, մաց մեմալոր չէ պետ դրան Ես արի կալակ իրոմ ուզես վերաս ուզես վերիտ գիրոմ իսնախ։ Երուսալիմ իսնախ։ Հագվատ եմ դա գամից սիրվիշել, թավուզի դա ինդի վերտակ է, եկու սատի է, անիկատ էտ, սեղ ամագոր դետա, երուսանը գամիցի երուսանը մուշի միր սեղ նոտ, սեր կալակշիչ, կերստի ամուկ վարտալիչ, ձինդա դեմիտրիչ Հագետի մանացեմ միտ ակր եկո ամ պետրեի բերիս միերի աշին է բուլի սաստուրում սախլ, ամաշին սիսի եվ դա ծադասվայ, բեր էպս, նրբոց կարտալեպս, իսե բերձն էպս, հաչեն գալբի որ թիապուս կարեպս Մարդմայի դեպլուրի աղարիստա, Մարդմայի դեպլուրի որ չենց կարտվելու ասինում մայն ծարիսիս չուտ։ Մարդմայի պասկարի պսկամոտի արդը։ Մարդմայի չենց մետի կուչաշի։ Սաստովրու իմպերի ալիս մամիլաս կոպիլի պրովել եմ շտավում մավալի դոգերդ մանացենի չէ լիտա դարդի են իտկով ալիսացքի կամով է դիտ հիապուս կարետ
Rahlat, Paris, Yerusalim. Paris. Dansleri kuşuyor bir tanrıya bak. Orjus, Sars. Target says. Klar, aber wir haben jetzt noch gerade auch gut. Telegrams, if you're a business.